Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, մեր անվտանգության, խաղաղության և ազատության միակ երաշխավորը, այն է Հայաստանի Հանրապետության զինված ուժերը 27 տարեկան է։ Ինչի կապակցությամբ էլ մեզ բոլորի շնորհավորում եմ և այսօր մեր քննարկումը նվիրելու ենք մեր հայոց բանակի անցած ուղին, նրա կազմավորմանը և այն պատկերին, այն ներուժին, այն իրողությանը, ինչին այսօր ականատես ենք և ինչի առջև մենք բոլորս հպարտանում ենք, խոնարհվում ենք և այդպես հպարտ ու հզոր է շարունակում ենք առաջ։ Բարեկամներ, ինչից սկսվեց ամեն ինչ, երբ ու ինչ ճանապարհ անցավ մեր հայոց բանակը և ինչ ունենք այսօր։ Այսօրվա քննարկման մասնակիցներն են Արաբո ջոկատի հրամանատար Մանվել Եղիազարյան և Սև Հովազ ջոկատի հրամանատար Ռուստամ Գասպարյան։ Պարոնակ, բարև ձեզ, շնորհակալություն հրավերին ընդունելու համար, ընդունեք իմ շնորհավորանքները։ Պարոն Եղիազարյան, հավանաբար ձեզանից սկսենք։ Ինչից սկսվեց ամեն ինչ, երբ ու ինչպես ներգրավեցիք զինված ուժերին։ Առաջինը ես ցանկանում եմ շնորհավորել մեր բոլոր մարտական ընկերների այս տոնը, հայկական բանակի տոնը, զոհվածի մարտական ընկերների տոնը, որոնց աճունների մի մասը դեռ մենք չենք կարողացել բերել, աճեզոգոտում թաղված են, թվով 80 հոգիս, որից 21 արաբոյից են, նրանց տոնը, նրանց մայրերի, քույրերի, գիտեք ինչ կա, հաղթող հայ ժողովրդի տոնը, մենք 700-800 տարի շարունակ, ասում եք ինչից սկսվեց, դեք հասնում եք, այո, ես լավ բավականին լավ ծանոթ եմ հայ ժողովրդի պատմությանը, դեռ փոքրուցիս կարդում եմ հայ ժողովրդի պատմությունը, ինձ ձեռքս ընկնում էր, ինչ գրականություն կար, ինչ հնարավոր էր կարդալ, ու գիտեք ինչ կա, իմ հոգեխորքում միշտ հարց էի տալիս, եթե հանկարծ նորից ճակատագիրը մեզ բերի կանգնացնի այն պրոբլեմների առաջ, որը եղել է ծնդարեր շարունակ, միթե մենք չենք կարող այդ սրիկաների մրոտը տրորել, քանզի այդքան վարկաբեկում, այդքան ստորացում, այդքան հալածանք, որ կրել էր մեր ժողովրդը, մեր գենը, իմ գենը ցավ էր ապրում, մենք ցավ էինք ապրում, ես դրա համար եմ զենք բարձրացրել, ես չեմ բարձրացրել, որ սպանենք ադրբեջացի ժողովրդին, մենք զենք ենք բարձրացրել, որ մեզ չսպանեն, մեզ չհալացեն, նորից արցախ աշխարհը դատարկվեր, ինչպես դատարկվեց Սումգայիթ, Գանձակը, գիտեք, ամեն մի մարդ իր էության մեջ մի ամբողջ միկրո աշխարհ է պարունակում, այդ աշխարհը ինչպես է ընկալում իրականությունը հարց է, ես սարսափելի ծանր էի տանում և դրա համար առաջնորդին մենք սկսեցինք կազմավորել Արաբոն, սկզբից 1-2-3 հոգով գնում էինք Գորիս, Ջերմուկ, Եղնաձոր, ասենք Նախիջևանի Սահմանի ուղությամբ, բայց արդեն 89 թվականին կամաց ակտիվացավ ամեն ինչը, մենք հասկացանք, որ չէ եղբայր, նորից արյան հոտ է գալիս, մենք պարտավոր ենք զենքի տալ ձեռներս, ու սկսվեց ճոկատների ձևավորումը, 89 հոկտեմբերի 4-ին մենք արդեն Եղնաձորի Խաչի գյուղում վրանների տակ ձևավորեցինք Արաբո ջոկատը, սկսեցինք քիչ էինք, 8-10-15, բայց սկսեցին շատ գալ, գիտեք շատ մարդ եկավ Արաբո, ուղղակի մի մասին մենք չէինք ընդունում, հարց ասեմ ձեզ, մի մասը չէր ծառայել ասենք խորհրդային այն զորամիավորումներով, որին ասենք սովորեցնելու հետ կարիք չկար, չկար փամփուշ, չկար զենք, հասկանում եք, պետք է սովորացնեին զինվորի մարտից առաջ, նա պետք է գրակեր փամփուշ, այդ փամփուշը չկար, շատ քիչ էր, դրա համար մենք վերցնում էինք այն զինվորներին, որոնք ծառայել էին հատկապես Արաբոյում, հոտո հրձակային զորքերով էին ծառայել, դեսանտային զորքերում, վևեյում էին ծառայել, դրանցից հեշտ էր, նրանք արդեն զենքին սովոր էին, այդպես ծավալեցինք Արաբոն և սկսեցինք Հայաստանի մի սահմանից, մի սահման, միջև մարտական մկրտությունը անց ենք ացրել Մարտունաշեն գյուղում, Գետաշեն Մարտունաշենում 90 թվականի սեպտեմբեր ամսից մենք 7 ամիս 18 օր եղել ենք Մարտունաշեն գյուղում ենք պաշտպանել, այդտեղ ես եմ վիրավորվել, այդտեղ զոհվել են մեր տղաներից, դեդը Սիմոն Աշիգյոզյանը, ահագին վիրավորներ ենք տվել, բայց ես ուզում եմ ասել, ինչ եմ ուզում ասել, դա այդ ժամանակ ես 28 տարեկան էի, դա իմ կյանքի ամենալավ, ամենագեղեցիկ, ամենապատասխանատու օրերից մեկն էր, ես հրճվում էի իմ արածի համար, որովհետև գիտեք ինչ կա, ես գիտակցում էի մի բան, որ տղամարդու ամենամեծ առանցքներից մեկը պետք է այդ ժամանակ կյանքը հայրենիքին տալն է, ես այդպես էի կարծում։ Պարոն Գասպարյան, ինչ հիշողություններ ունեք հեռավորի նստականներից։ Երկու բառ ես կուզեմ ասեմ, ես միշտ ուրեմն բանագիտանում դա շնորհավորել եմ, այսպես շնորհավոր ծնունդդ, ուրեմն սպառապետի, այսինքն որդի, սպառապետի որդու ծնունդն եմ ես մի շնորհավորում, միակ որդու, միացին որդու,
քանի որ բանակը որը ստեղծեց Վազգեն Սարգսյանը, գիտեք, այն 90-ականներին, որ սկսվեց արդեն այս Սումգայիտը, Ղարաբաղը, ջոկատներ հավաքվեցին, անկապ, անկախ, ես միշտ համեմատել եմ դա Դավիթ Բեկ, Մխիթար այդ ժամանակների հետ, որ մելիքները անկախ, անկապ պատերազմում էին ու ոչ մի հաջողության չէին հասնում, Դավիթին կանչեցին, չէ, Վրաստանից, եկավ ու համախմբեց բոլոր մելիքներին, ստեղծեց բանակ ու պատերազմեց ու հաղթանակներ ունեցավ. Նույն գործողությունը մեր ժամանակներում կատարեց Վազգենը. Այդ անկապ, անկախ ջոկատները գնում էին, ասենք, սահման, մի գործողություն կար, մի խնդիր կար, հանկարծ մեկ ուրիշ ջոկատ գալիս էր, խառնում էր ամեն ինչ իրար, չէին կարողանում, ասինքն մեր խնդիրը, մեր դնդրած խնդիրը կատարենք. Վազգեն էր, որ հավաքեց բոլորին, ասես տղաներ, մի դրոշի տակ, մի հրամանատարության տակ պիտի պատերազմենք. Եթե ով այսօր չի մտնում բանակ, ուրեմն ինքը զենք չունի վերցնելու. Նույն ասենք այն կուսակցություններն էլ են ժամանակ, ամեկը մի ջոկատ էր ստեղծել, իր անունի տակ անում էր, Վազգենը համախմբեց բոլորին մի դրոշի տակ ու պատերազմը կազմակերպած ձևով կարեցանք մենք հաղթեինք։ Մեր հաջողության գրավականը դա էր։ Մեր համախմբվածության մեջ էր, այո, նվիրվածության, նվիրյալ տղեկը ոտ։ Բայց եկեք ասենք ճշմարտությանը սթափենք, այո, մեկը պետք է լիներ կամ դու կամ Վազգեն Սարգսյանը, մենք կամենում էինք միասին լինել, դրա համար այդ համախմբը եղավ, եթե մենք ցանկանայինք պարակտել, կպարակտեինք 100% ներողություն, որովհետև 90-91-2 թվականին իշխանությունները այդքան ուժ չունեին, որպեսզի կարողանային ազդեն ազատամարտի մասնակից շատ ջոկատների վրա, որ դուք եք հեղինակություն։ Այո, չունեին։ Ես ուզում եմ հիշեցնել մի բան, որ 90-ականներին մենք Ադրբեջանին զիջում էինք պատերազմում ամեն ինչով։ Ամեն ինչով։ Ես հիմա վստահ եմ, որ դուք չեք կարող պնդել հակառակը, բայց մենք պատերազմը հաղթեցինք։ Ինչպես, որն է մեր բանակի ֆենոմենը։ Ուրեմն մի դրվակ պատմեմ, որի համար ես 1000 անգամ ներողություն եմ խնդրում, 1000 անգամ, ես դա այրուհավելը իրավունք թերթում լուսաբանվել է, արաբ ջոկատի մարտական ուղու մասին լուսաբանում եղել է, բոլորը, մարտական գործողությունները, անգամ ամաչել եմ ես այդտեղ, նշեմ այդ դեպքը, բայց հիմա ես նշում եմ դա։ Շահումյանի կռվի ժամանակ, երբ մենք հարձակում էինք հազարների վրա, հազարները գրավել էին մեր Բուզլուխ, Մանաչի, Տերկեջ գյուղերը, արաբոից մարդ չկար, տարբեր տեղեր էինք մենք ուղարկել, մի մասը շրջանցել մտել էր Բուզլուխ, թիկունքեր գնացել Շահումյանցների հետ, մի մասը ձախտեղով էր հարձակում, լուր տվեցին, ես էի, Գզողյան, Ֆելիքսներ կանգնած էինք, լուր տվեցին, որ ասենք մի տղամասում Երեշինի ուղությամբ մեր ջոկատներից մեկը ընկել է զասատ, մարդիկ վիրավորվել են, չեն կարող դիակները հանեն, Ֆելիքս ասես կգնաս հանես, ասի կգնա, բայց արաբոյից մարդ չկա, բոլորը կռվում են, ես մենակ ասես ընդեմ մարդ կա, գնացի, ես պատմեմ, մի ներողություն եմ խնդրում, որովհետև ընդեմ 100 մարդ են եղել, մենք գնացինք, ես ասի, դե եկել եմ ես, հարձակվեցինք, գնացի մի անգամ հարձակման, չտեսես ոչ մեկ հետևի ձեզ չկա, մնացի մենակ մարդադաշտում, հետ եկա նորից, 2 անգամ փորձեցի տալել գրոհի, մի 100 հոգի մարդ եկա, 4 հոգի եկավ, կարծեմ Ստեփանավանի վաշտի, 4 հոգի, մնացածը նորից գրոհի չբարձրացան, կանգնեցին ուղիղ մարդը դաշտում, ես քսի օդ գլխավերևների տղաների կրակեցի, ասի ես ինչ եք կարող, վեր կացեք, մեր տղաները զոհում են այդտեղ, ու բոլորը միասին արդեն հարձակվեցինք ազերիների վրա, Լովանի Սամվելին հանեցինք բյուրեղ ավանցի, Լովային, ես ներողություն եմ խնդրում, ներողություն, որ դա պատմում եմ, չպատմել չի լինի, այդպես դեպքերեր են եղել, բայց այդ տղաներից ոչ մեկ ընդանից չնեղացավ, ընդհակառակ իրենք ասում էին, գիտես Մհամեդ ջան, չհասցրեցինք, չկողնորոշվեցինք, էլի, մենք այդպես ենք հաղթել, մեր կյանքի գնով հաղթել ենք, անձնազոհությունը չափ չի ունեցել, իհարկե եղել են և, ինչպես ասում են, սուտ ֆիդայիններ, որոնք եկել են, մի շրջան պտտվել են, մի տեղ խմել են, մի տեղ նկարվել են, մի տեղ մեկի մատը քերծվել է, վերցրել են իրենց ջոկատը, տեսեք մեկ բան ես կոմենքում, դա էլ է եղել, առանց դրա չէր կարող լինել, բայց մենք անձնազոհությանը սահման չկա, ես միշտ ասում եմ և նորից եմ ասում, երբեք Ադրբեջանը, անգամ այսօր Ադրբեջանը մեզ համար վտանգավոր չէ, պարզ ասեմ, որովհետև ինքը ինչ կամ ուզում է զորք հավաքի, զենք ունենա, գիտեք գիտակցել մի բան, դիրքերը, խրամատները այնքանով են ամուր, իշկամով ամուր են տվյալ պահապանների սրտերը, այդպիսի մեկ եղանակի եստեղ։ Մի շարք հանգամանքներ կա, որ այստեղ գուցե և հակադարձամ ձեզ այսօրվա գործիքակազմ էի ցույց դնելով, պարոն Ղազարյան, որովհետև ձեր ժամանակ չկային այն
այն տեխնոլոգիապես հնարավորությունները, որոնք այսօր կան, որոնք այսօր ազդում են մարդկանց գիտակցության, մարդկանց մտածելակերպի, մարդկանց ընկալումների եւ հետեւաբար այդ դուխի վրա, հա, պատերազմի սահմանում, ով ինչպես կկրվի։ Բայց այսօր դրա մասին չենք խոսի, այսօր տոնական օրը եւ փորձելու ենք հիշել դժվարին եւ այն ծանր օրերը, որոնց շնորհիվ հնարավոր եղավ, որի հետևանքով ու արդյունքում հնարավոր եղավ կայացնել այդ ձերբերում Մանվելին հիշեցնեմ, որ ասեցիք Շամյանում Բոզլուխ երկեշ վիավոր տղեկ կային, մենք պետք է հանենք տղեկին, այդ երկու վիավորը իմ տղաներն էին այնտեղ, Տիգրան Մեծի կառան էլ շալակած սողեսող, այսինքն կարեցավ հաներ տղեկին, ես լավ հիշում եմ այդ օրերը, վերջում կողքի ենք ելել։ Ծանր օրեր էին, բայց ինչքան մենք ազդազոհի էինք, ինչքան։ Գիտեք, ես ուզում եմ նաև այդ նաև մեր այս հաղթանակի գրաբականը չէ, մեր ոգու մեջ էր։ Այո։ Մեր ոգու մեջ էր։ Այո։ Մենք կրվում էինք, մեր կողքի հետ մեր ընկերը ընկնում էր, չենք մտածում, որ երկրորդը մենք կարող ենք գնել, գնում ենք։ Մենք հիմա որ հիշում ենք այդ օրերը, չէ՞, զարմանում ենք, գիտենք թե երազ եղել, գինու եղել, այդ ինչ ենք անում մենք։ Մենք մեր արածի վրա հիմա զարմանում ենք, թե ո՞նց ենք կռվում։ Իրոք չեք պատկերացնի, իսկ հակառակ, ասենք ադրբեջանցիները թվով դե իհարկե մեզանից այդքան ավել, թե զենքով, թե քանակությամբ, չհաշված հլա մուսուլմանական վարսկա չեչեններ են եղել մեր դեմ, մոջահիտներ են եղել աղվանական, կրմերի մեջ դիակների դրանց թողել փախել են իրանք։ Ընդհանրապես ցույց ենք տալում, եղել է նման դեպքեր, որ ցույց ենք տալում, արդեն ուզում ենք հարցակենք, իրանք արդեն փախնում են։ Ես միշտ այս օրինակը բերել եմ, ես միշտ իրենք են վախկոտ, թե մենք վախկոտ են, եւ մենք խելացի ենք, մենք մեր ազգը ռազմագիտության մեջ լուրջ գեներա, որոնք իհարկե, իհարկե գեներ, այո, գեներա, որ նաև մեր մեջ, գիտեք, վրեժը, ասենք դարից եկած մեր իմ տատս, կներեք, այս ուրեմն գախտած իմ պապս էլ տասել են կոմից, Վանի Արծափի Բայազետի կոմից գախտած ժողովուրդ են, տատս միշտ պատմում էր, նայում էր Մասիսի են կոմը, այսինքն դեպի Մասիս, բալես, այ այն լուսերը, որ տենում ես, այդ իմ գեղնա, որ կմեռնեմ ինձ տարը տեղ թաղի։ Մեր մեջ այն ժամ պատմելով, այն ժամանակից մեր մեջ ես վրեժը, մենք այն ժամանակից միշտ մտել, կլինի մի պահ, որ մենք կարենանք մեր պապերի վրեժը լուծենք, մեր մեջ եռացել այդ հացը, ու այսօր փառք ասում իրոք։ Բայց թե լավ բան է վրեժով ապրել։ Գիտեք ինչ կա, մենք վրեժով չենք ուզում ապրել, մենք չենք ուզում ապրել վրեժով։ Դուք լսել եք ձեր ծնողներից, ձեր տատիկներից եւ այդ վրեժի ծարավով, ցասումով պայքար կրվել եք։ Հիմա ասում են, այտենց ո՞նց կարելի է դաստիարակել։ Հիմա ես ասեմ, օրինակ իմ ես որտեղ ծնվել եմ, իմ հայրենիքում ջարդ եղերին չի եղել։ Լավ։ Հա, ես փոքրից ես իմ աշկի ինչպես ասում են բացել եմ, տատս միշտ ասելա, թուրքը ինչ տղամարդ է, թուրքի տղամարդ չի, ես ծվել եմ աղվանած աշխարհ, այնտեղ ծվել եմ, տեղափոխվել եմ Երևան եմ ապրել, մենք եղերը չենք ծել, ավել կրվել ենք, թաթարական կրվի ժամանակ մեր գրողորդը լավել կրվել են, հարցը դա չի, գիտեք ինչ կա, մենակ ազնական իմ կյանքով ապրելու ես իրավունք չունեմ, ես հայերթի եմ, ես բոլորի հայերի կյանքով եմ ապրում, մենք չենք ուզում Զեթունի ջարդի ժամանակ չենք ուզում կրվել, վրեժխնդրությամբ լցված չենք, ոչ ասեցին Զեթունը, կռիվ եղավ, 1893 թվականին համեդիականները ջարդեցին 300,000, մենք կռիվ չենք ուզում, 15-20 թվականին ջեղերն եղավ, մենք կռիվ չենք ուզում, Շուշին եղավ, մենք կռիվ չենք ուզում, ներողություն, Սյունհայի գավառները, պարոն Ղազարյան, ես Զեթունցիների պես կարային, հիմա Զեթունում, հիմա Եղավ Սումգայիթում, եղավ Բաքվում, մենք կռիվ չենք ուզում, չէ՞, մեր մտքով անգամ կռիվ չեր ասում, միջև ասենք 89 թվականի հոկտեմբերը, ամառը, որ սկսեցին արդեն հայերին սպանել, մենք կարծում ենք, որ միտիկներով բանով ամեն ինչ գավարտվի, բայց տեսանք, որ մեզ նորից են սպանում, մենք իրավունք ունենք վրեժով չլցվելու, ուրեմն մենք չունենք նամուս, չունենք պատիվ, մենք աննամուս մարդկանց տպավորություն չենք թողու, հայ ժողովրդի, հայ տղամարդը ամեն մեկը դա իցելես զինվոր է, հայ տղամարդուն թե կարողանա շարք կանգնացնել, այդ շարքը ուզածդ հակառակորդին կարող է կանգնացնել, շարքը դա կարգապահությունն է, շարքը դա հրամանի կատարումն է, խոսքս այդպիսի շարքի մասին է, այդպիսի մենք Հայաստան պետք է արդեն կառուցել ենք, պետք է անդադար ուժեղացնենք, այսօր մենք նասում ենք, գիտեք ինչ կա, տանկերը ադրբեջանցիները առնում են, իհարկե, դա վտանգավոր է, բայց մենք պետք է հիշենք, այնքան տեխնիկա, այնքան զենք կա այդ տանկերին ոչնչացնելու համար հետևակի ձեռքին, որ տանկը կամա թե հակամա դառնում է անվտանգ,
Լավ, աստիճանաբար եկանք, հասանք արդեն մեր օրերը, հա, ձեր կարծիքով, այդ թող բոհի, այդ պատերազմական օրերի, այդ ծանր տեսարանների միջով անցնելուց հետո, այսօր ինչ գնահատական կտակ, ձեր կարծիքով ինչ բանակ ունենք մենք, ինչ զինվորներ ունենք, ինչ ներուժ ունենք, բոլոր առումներով, թիկունք, հաքուստ, Աբրելյան Քարորյան ցույց տվեց, որ մեր բանակը շատ մարդունակ ու հզոր է, ես միշտ ասում եմ, ուրեմն գաղտագողի գիշերով հարձակվելը Ադրբեջան իր ամբողջ հնարավորություններով հանդերձ ուրեմն հարձակվեց, չէ՞, ռուսադեմին գիշերը հարձակվեց մեր սահմանների վրա, որ խաղաղ կանգնածին ու չէին սպասում հարձակման։ Նման դեպքերում, նման իհարկե հզոր ուժով, չէ՞, իր ամբողջ արսենալով մեկ հարձակվել, նման դեպքում ինչ ձևել ամուր ուրեմն ուժը ներ դեմ կանգնած, թե որ ռուսականն ամենահզոր բանակը, ուրեմն նման դեպքում չեղկելուին տասնյակ կիլոմետրերով առաջ գային, միջև որ ուժերի տեղաբախշում կլներ, նոր այո, բայց մեր զինվորը հենց դիրքերի մեջ, հենց խրամատի մեջ կարեցավ կասեցներ այդ հարձակումը, կյանքի գնով կարեցավ կասեցները տեղածը, սա ապացուցեց, որ մեր բանակը, այն որ ասում են 8000, ճիշտ է, մենք 8000 քառակուսի, չէ՞, 8000 հեկտար, հա, ճիշտ է, մեր 800 հեկտար քառակուսի, դա մեր գյուղի հողերի չափ է, հա, ես չեմ ասում մենք, հա, պետք է, չէ, իհարկե պետք է վերցվեր, հետքա ունենք այդ հնարավորությունը վերցնելու, ու ճիշտն ասած հորադիսի թե վրա լալարայկա է թափա լալարայկա բան լուրջ ստրատեգիական դիրքեր են, որ այսինքն չէ նիրում մեր տղաների անձնազողությունը, մեր 18-19 տարեկան, այո, այո, սա ապացուցեց, այս Քարորյան 18 կամ 8000, հա, Քարորյան ապացուցեց, որ մեր բանակը մարտունակ է եւ ոգով եւ մարտունակությամբ, հա, այսօր ես միշտ այս օրինակը բերում եմ, կներեք, ուրեմն այն պատերազմի ժամանակ 90-ականների էլի Ադրբեջանը եւ զենքով եւ քանակով հզոր էր, պարզ խոսանք հզոր էր մեզանից մի քանի անգամ, մենք հրացաներով կարեցանք հաղթեինք, ու իրանց ունեցվածքը, իրանց եղած զենք ու զինամթերքը, տանգերը, որ այսօր մեր եղբայրն ասում է տանգեր ունեն, իրանց տանգերը խլում ենք, իրանց դեմ ենք անում, այսեմ մենք հաղթեցինք, ինչ ունեինք մենք, մենք իրանց եղածով իրանց դեմ կռվում էինք, ու միշտ ասում եմ կատվին, այս օրինակը բերում եմ, կատվին ինչքան էլ առուծի փոստ հագցնես, չէ, սիրտը կատվիա, շունտենալուս փախնելույա, այս նույն կատուն էլ իրանք մնացել են, ինչքան էլ ուզում հզորանան, այսօր բալանսը չի փոխվել, մենք էլ ենք ավելանում, իրանք էլ մի քիչ մեզնից ավել են, ոնց եղել այդ ձև էլ կա, ու այսօր իրանք մեզ ոչ մի վտանգ իրանցից չեն ներկայացնում, մենք այսօր կանգնած ենք մեր բանակի կողքին, մենք մեր ազատամարտիկներով, ու պատրաստ ենք, չտա աստված, պատրաստ ենք կանգնելու, էլ հաստատ մեր հլը մենք ունենք իրանցից ուզելու մեր Արծվաշենը, մեր Շահումյանը, դեռ իրանց ձեռքումը, ուր մնաց այսօր ինչ-որ մտածենք, ինչ-որ տարածքների խնդիրներ կամ… Մեր այսօրվա բանակի հզորության, մարտունակության ցուցիչը Աբրելյան Քարորյանն է, պարոն Լազար։ Ոչ, ոչ, մեր ցուցիչը գիտեք ինչն է, մեկ, չենք կարողանում ներկայացնել իրական պատկերը մարտադաշտի այնպես, որը կարողանա, ասենք, հայ տղամարդու մոտ չէ ոգևորվածություն առաջացնի, մենք կարծես թե նախանձով ենք լցված ամեն ինչի շուրջը, կամ անփույթ ենք, կամ գիտակ չենք, հասարակ մի բան եմ ասում, դուք անդադ վարում եք հաղորդումներ, գրագետ անձնավորություն եք, ինձ մի հատ մտածույց արեք, թե աշխարհի, դա ոչ աշխարհը պատերազմում է, փոքր կամ ես, դեյական չի, պատերազմ պատերազմ է, որ պատերազմի ժամանակ ես տեսել, որ 18 տարեկան երիտասարդը նռնական նետով ուղղաթիր խփել, այո, այո, ով է ներկայացնում դրա մասին, թուրքերը, ազրիլները ներողություն, իրենց գլուխ կտրողին, որ կհրաքնած մարդու գլուխը կացնավ կտրելա, հերոս սարկեցին, սարկեցին ես իմ ինչ, իսկ մենք չենք ասում, որ 18 տարեկան երիտասարդը, որը խրամատում հերթապահելա, դիվերսանտն եկելա, որ մտնի մեր խրամատը, դանակով դանակահարել, դանակով չզուգացրեց, դա քիչ է ասում, ով գիտի, եկեք դուք գանք փողոց, նրանք քանի տոկոսը գիտի, մենք պատերազմի մեջ ենք, այո, մենք պատերազմի մեջ ենք, հետո ներողություն, 50-60 տարի հետո
գնալով մեզանից ոչ մեկ ողջ չի լինելու։ Չեն ասելու մենք ինչ կամենք շատ գել, կամ ինչ կամենք շատ երկել։ Մեզ ասելու ինչ կամենք շատ այլ հայինիքի համար, որտեղ հիմա մեր հայինիքը դասկանում է տրված է այնպես, որ մեր ծերունդը հանգիստ ապրելու հնարավորություն չունի։ Եթե մենք իմանանք, գզիջենք այդ տարածքները, մենք ծերունդ հանգիստ կապրենք, ինչպես Հոլանդիայում, Բելգիայում, կասենք խնդիր չկա, բայց մեզ խաբել են անընդհատ։ Խաբել են, մենք ամենք թանձնել ենք 300,000 ավելի քան քառակուսի կիլոմետրից մնացել է 29-ն էլ փարկանշով, որ կարողացան տղաները մի մասնել ետ բերեն, դարավ 42։ Մենք իրավունք ունենք մեկին հավատալու։ Մենք իրավունք ունենք։ Դրա համար հարկավոր է ամուր բռնել ավտոմատի պոչը, լեզու գտնել բոլորի հետ, իհարկե։ Եթե կարելի է գտնել լեզու, թող գտնեն, եթե չեն կարող, ուրեմն զիջելու ինստիտուտները սարսափելու։ Պարոն եք, տարբեր կարծիքներ են հնչում, որ փորձ է արվում սեպ խրել բանակի եւ հասարակության միջեւ, հա, Մանվել Գրիգորյանի պատմությունը, բանակում թալանի մասին խոսակցությունները, միջև ի դեպ իշխանապողությունն էլ վերջինի մասին բավականին ակտիվ սոցիալցերում քննարկում կար եւ այլն խոսում էին ամեն դեպքում բանակի ներքին մեղմ ասած ոչ ժողովրդավար, այսպես ասենք, կամ կոռուպցիոն ռիսկերի մասին, հա։ Ձեր կարծիքով ինչ կերպ են ազդում նմանատիպ քննարկումները, նմանատիպ հարցերը հանրային օրակարգ բերելը բանակի վրա, մեր հանրային ընկալումների, ազատամարտիկների հանդեպ վերաբերմունքի, ընդհանրապես զինված ուժերի հանդեպ որևէ բան փոխվում է եւ դրանից ինչ է արդյունքում ունենում քաղաքացին։ Ճիշտ ասած, բանակ հասարակություն սեպ խրելը դա շատ լուրջ խնդիր է, նման բան չի կարա լինի։ Նման բան ես չեմ էլ նկատելու, որ ես մեկի թույլել չեմ տա։ Դա այդ մամելի դեպքեր մեկերը դա կապ չունի հասարակություն բանակի հետ։ Բանակը մեր երեխեքն են։ Մենք ոնց կարանք բանակի Պանգազ, բանակի խնդիրը պետք է դառնա հանրային քննարկման առարկա, թե չէ։ Ոչ, միջանձնային հարաբերություն։ Ոչ, բանակի խնդիրը չի կարա հրամանատար զինվոր հարաբերություն։ Բանակի խնդիրը չի կարա դառնա քննարկման առարկա, քանի որ նաև հակառակորդն է լսում ու ուրախանում կամ օգտվում կամ շահարկում այդ եղածը։ Բանակ ունի իր կանոնները, իր հրամանատար հրաման չի, եթե ինչ որ կարող ենք օգտակար լինել, կարող ենք ինչ որ հարցով բանակի կողքին աջակից լինենք, բոլորս պարտավոր ու պատրաստ ենք լինելու, բայց այսօր դնել քննարկել բանակում կատարվելիք ինչ որ մի խնդիր, մի պրոբլեմ ու հանրային սարքել ու մատուցել այդ եղածը հակառակորդին ու ինքնն էլ շահարկի այդ եղածը աշխարհում մեկ, դա ես սխալ եմ համարում։ Ուրեմն, գիտեք, ոնց ասեմ ես ձեզ, բնական է, մենք բավականին երկար ժամանակ մեր պետական բանակը չենք ունեցել։ Երկար ժամանակ։ Եվ այդ ինստիտուտը գոյություն չի ունեցել, սպա զինվոր հարաբերությունները։ Դրա համար ես եկան բաստողներ, բնական է, կան, բնական բանակում կան, պետք է իհարկե մտածույց արվի, բայց ոչ այնպեսի խորաբես, որ պատվազրկես սպային։ Հասկանում եք, այն էլ Հայաստանում, այսօր Հայաստանում, որ շորս կոմը 30 տարի ալանթալան է, մենք շատ լավ գիտենք, մենք դե երեխա չենք, իդես դա չասում, ուրեմն ես մավել երազանան չեմ։ Մենք այդպեսի աղբուկ չենք բարձրացնում, բայց մի հատ սպա ասենք, որ ենք խախտել է, տարել է մի 200-300,000 դրամ, մենք դրան այնպես ենք վարկաբեկում, որ հասարակությունը կարծում է, բոլոր սպաները թալան չի են։ Այդպես չի կարելի։ Լավ եղբայր, իհարկե, քրական պատասխանության հանձնեիք, որ աղբուկ աղաղակը պետ չէ։ Հասկանու, այս ձեզաստիճան պետ չէ, լուսնի աղբուկ սարկել ես իմիջ, էլի դատեք, էլի բռնեք, կարգի հրավիրեք։ Հետո մենք այս հարաբերությունները, որ կա սպա զինվոր հասարակություն, մենք պետք է սկսենք դպրոցից 8-րդ դասարանից սկսած, մեր զինվորը, մեր հայ տղամարդը, թե որ տղամարդը դարի, նա կիսապատրաստ պետք է լինի բանակ ծառայելու, նա պետք է գաղափար կազմի, որ ենթարկվելով սպային, նա ենթարկվում է հայինիքին, ենթարկվելով հայինիքին ապահովագրում է մեր սահմանների անվտանգությունը, դա պետք է մենք այդպես ուղարկենք երիտասարդին բանակ, որ եւ բանակ եւ որ սպան բանակում այդ բաները չբացատրի, մենակ սովորածնի զենք բռնելը, կարկապա մենք զինվոր պետք է ղրկենք արդեն, այնքան գործ կանելու, բնական է, դե քանի որ մենք ժամանակ երկար ժամանակ բանակ չենք ունեցել, մեր անկախ բանակը չենք ունեցել, իհարկե բաստավները շատ կան, իհարկե շատ կան, բայց ամեն դեպքում այնպես անել, որ հասարակությունը ատի բանակին, դա շատ սխալ է, հասկանում եք, հասարակությունը պետք է հանջի եւ սպայից եւ բոլորից, բայց հասարակությունը պետք է տա այնպիսի զինվոր, որ սպան կարողա հեշտ աշխատել զինվորի հետ, այդ զինվորը արդեն պետք է հասկանա, որ ինքը գնում է բանակ, պետք է ենթարկվի
կարգվի, պետք է կարգ ու կանոն պահպանի, մենք գիտենք, չէ՞, մեր երիտասարդներ կան, տեսնում ենք, մենք գիտենք, չէ՞ ապրում, երիտասարդներ կան, որոնց բանակում դասիրակելու համար, շարք կանգնացնելու համար, կարգ ու կանոն սովորացնելու համար, բավականին երկար ժամանակ է պետք, դա էլ բերում այդ բանակում տեղի ունեցող դեպքերին, այդ բանակում որ աստված ինքնասպանության գործերին մեկը մյուսին կրակելու այդ դեպքերը ինձ դրա արդյունքն է։ Մի հասարակությունը չի կարողանում կիսապատրաստ զինվոր տալ բանակին։ Շատ կարճ ու հաջորդ թեմայի անդր, տեսնում եք միտում, հա, բանակ հասարակություն կապի խզման այսօր։ Ոչ, դակը անփորձություն եմ տեսնում ես։ Անփորձություն ի՞նչ միտում կարող լինի։ Ով է ուզում իր բանակը վածնի։ Ես չեմ կարծում մի հայ, որնա հայ է իսկապես, եւ հայրենի պատմություն գիտի, կցանկանա որ բանակը վածնի։ Շատ բարի, անցնենք առաջ։ Հաջորդ թեման, չնայած այս օրերին այնքան էլ չի քննարկվում, բայց ժամանակին ոչ վաղ անցյալում, հա, ընտրություններից առաջ բավականին լուրջ խոսվում էր երկրպագ կամավորական միության մասին։ Սրա արդյունավետության, սրա լինել չլինելու, սրա հատկապես Մամել Գրիգորյանի հետ կապված պատմությունից, գործից հետո եւ այդ գործընթացի ընթացքում ես ուզում եմ, որպես այս կառույցը լավ ճանաչող մարդիկ, որպես այս կառույցի առանցքային դերակատարությունը արձանագրող, ամրագրող մարդիկ, հա, որովհետեւ անուրանալի է այս կառույցի դերը Հայոց բանակի կազմավորման եւ ընդհանրապես անցած ճանապարհի գործում, ձեր կարծիքը իմանալ, պետք է այսօր արդեն նոր պայմաններում, նոր համակարգի օրոք, նոր իշխանության օրոք մեզ նման միավորում, թե ոչ։ Բարոյ Ստեփան, սկսի։ Գիտեք, ինքներս էլ գիտակցում ենք ու գիտենք, որ պատերազմը չի ավարտվել։ Չէ՞։ Երկրապան այսօր կամավորները, երկրապատը կլինի, ասենք, թեպս տարբեր կառույցներ, որը որ մեր տղաների ջոկատների հիմքի վրա չէ ստեղծվել են այսօր կան, մենք պարզ նկատեցինք, որ քառորդյա պատերազմին այս տղաները էլի զենք վերցրեցին, հավաքեցին իրան շուրջ էլի նոր տղեկի, հա, այսօր որ մենք ասում ենք մոբ ռեսուրս հավաքվեց, մոբիլիզացիա եւ այլ եւ այլ, նման բան չնկատեցինք մենք, մեր հին տղաները էլ հենց երկրապան, հենց մնացած ջոկատները, որոնք այսօր առանձին կառույցներ ունեն սարկած, հավաքեցին տղաներին, գնացին կանգնան մեր զինվորի կողքին, այսօր վերջացել է պատերազմը, որ մենք ասենք էլ երկրապայի մեզ պետք չի, արեք փագենք դնենք մի կողմ, ոչ, երկրը, քանի մեր երկրը դեռ պատերազմի մեջ է, հələ պատերազմի վտանգը կախված է մեր երկրի գլխին, մեզ պետք է երկրապան հակառակ ավելի հզորացնել, համախմբել մի կրիշի տակ եւ ունենա պետական աջակցություն, հովանավորություն ու պատրաստ լինի իր ամեն ինչով եւ իր հակոստի ռազմերով եւ իր կոշիկի ռազմերով եւ ամեն ինչով պատրաստ ռեզերվում այս տղաների համար դրված պայստային ունենանք, որ պետք եղած դեպքում ամեն վարքյան, ամեն ռոպել մենք սպասում ենք, ամեն վարքյան, ամեն ռոպե Ադրբեջանի, դե տեսնում ենք իրենց ռազմատենչել, խփենք, գրավենք, այս կանենք, այն կանենք, չէ՞, Ալիևը մեզ մեծ իր գլխից մեզ բաներ է խոսում, հա, որ մեր տղաները պատրաստ են հենց օրվա յուրաքանչյուր պահին ռոպեների ընթացքում հակոստներ իրանց համար նախատեսված, զենք իր համար նախատեսված ռեզերվից վերցնի ու գնաճակատ հասնի տղաներին, հասնի մեր զորքին, մեր երեխեքի կողքին ալենք։ Ուրեմն, ես ես ասեմ, Հայաստանի նման պետության մեջ առանց կամավորների հաղթելը շատ դժվար է լինելու։ Մենք պարտավորենք կամավորները շատ կդրաստելու մեր։ Ինչի՞ մա, առաջին վետ կամավորները, որ ես երկրպա կամավորի միջոցով անդամ չեմ եղել երբեք, ոչ մի անգամ։ Ուղղակի այսօր գտնում եմ, որ ես թե պետք է պահել կամավորների միությունը, չէ՞, պետք է պահվի, ինչի համար, որովհետև ապրիլյա պատերազմի ժամանակ մենք մի վաշտ մարդ էինք ուղարկել, մարդն ու երկու պաշտպանականը, որից 40-ն էին արաբոյական, 40-ը լրիվ նոր մարդիկ էին, համալրել էին արաբոն, 25-30 տարեկան տղաներին եկել էին մեր մահացել հաղթանակ բերելու։ Մենք 7-8000 մարդ էինք հավաքել, այդ թիվը, որ ես ասում եմ, հակառակորդներ գիտի, չկարծեք, որ ես գաղտնիք բան եմ ասում, դա ամեն տեղ էլ գիտեք, լրտեսները վխտում են, 7-8000 մարդ, մեր ֆրոնտը, մեր ճակատը, Արցախյան ճակատը, այդքան սարսափելի երկար չի, շատ լինի մի 150 կիլոմետր, իսկ 7-10000 մարդը, դու գիտեք, խրամատի մեջ էլ մարդիկ, որոնք որոշել են, ես ձեզ մի բան ասեմ, եթե մի մարդ որոշել է իր կյանքի գնով վրեժխնդիր լինել, նրան սպանելը շատ դժվար է։ Այս կամավորը դա է, հասկանում եք։ Կամավորը դա է, սիրկապանի կամավորը պետք է մնա, ինչի՞, որովհետև հաց մուրող
ասա մարտիկ չլինի, դա շատ վատ է անդրադառնում հասարակության վրա, մարտիկ կա որ իրենց վախը քողարկում են, չեն ուզում հայերենիքը ասել, ասում են սրանց համար ինչ արեցին, որ մեզ համար ինչ անեն, հասկանում եք, հետո դա այսօր իշխանությունների, այսօր հասարակության անդամներ կա, որոնք ստանում են թոշակ, որոնք ստանում են ասենք պարգևավճար, այդ մարտիկ հայերենիք են կարոցել, ինչի պետք է ուշացան կենտրոնում չլինեն, ես կարծում եմ երկապահ կամարի միությունը պետք է մենք վստահենք Սասուն Միքայելյանին, առաջինի մեկը ես եմ եղել թեզը առաջին քաշել, ասել եմ Միքայելյան Սասունին, որ դու պարտավոր ես, Սասուն Միքայելյան չի լուզում, մենք իրեն պարտադրում ենք, դու պարտավոր ես դա անելու, Սասուն Միքայելյան չէ, հաշված հրավատաններից մեկն է մեր Արցախյան գոյամարտի պատրաստական, այսօր չէ, միշտ ծլից դուրս գա, սրա համար մի լավ բան անի, նրան օգնի, նա կարող է, մենք էլ իր այդ միասին կարող ենք հավաքվել, ես ստեղծել մի այնպիսի կուռ կարույց սարքել, ոչ թե ասենք, որ կարողանան մի մարդով չափեն բոլոր երկրապաների անունը, չէ, չէ, այդպես չի կարա լինի, մենք էլ ես ունեմ արաբո հասարակական կազմակերպություն, ինչ կա մեր զոհված անհայտ կորածների մասին, թող մեկ նասի միտեղ խախտում ենք արել, մենք կարող ենք այնպես անել, եւ անունը բարձրանա, ես դա կարող ենք անել, անունը բարձրանա, եւ պատրաստ լինենք ուզած ժամանակ կանգնել սահմանի վրա, հասկանում եք, երբ որ տվեցինք ղարսը, տվեցինք Երզրումը, տվեցինք Սարիղամիշը, մենք մեղադրեցինք բոլորին ներողություն, բացի մեզանից, մենք ինչի՞ չկազմակերպեցինք պաշտպանությունը, հարց եմ տալիս ես ձեզ, ինչի՞, Սարդարապատում էլ արդեն հոգևարքի կռիվ տվեցինք ու հաղթեցինք, ինչի՞, որովհետև հայ զինվորին շարք կանգնեցող չկար, հայ զինվորը հասկացավ, որ նա անջելու տեղ չունի, հասկանում եք, դրա համար հաղթանակ դա այն էտապներն են, էջերն են, որոնց անդրադառնալիս միշտ պետք է օգտագործել ժողովրդական մի ճանաչված խոսք, հա, մինչև դանակը ոսկորին չի հասնում, ցավոք սարսափելի է, սարսափելի խոսքեր մեզանում մեր կենցաղում շատ կան, եւ գնում ենք ամփոփման, ասացեք խնդրեմ, ինչ եթե համեմատության մեջ նորից, ինչ մարտահրավերների արժեվ այսօր կանգնած մեր բանակը, ձեր կարծիքով մարտիկ, ովքեր երես շփվել են սահմանի թշնամու հետ, արդյոք փոխվել է թշնամու գործելաոճը եւ ձեւի եւ բովանդակության առումով, այ ինչ է փոխվել, ասեմ, հենց 90-ական, հենց 90 թվականից պատերազմի հենց առաջորից, հա, միջև այսօր սովորած գումարտակը դիրքերում է պայմանագրային հիմունքներով, արդեն անցան կամավոր տղեկը, հավաքվեցին Կրասնասելսկում, ունեի մի գումարտակ, այս քարորիայից հետո հոկտեմբերանում նոր գումարտակ ստեղծեցի, հաշվի առնելով այսօր մեր բանակի, ասենք այսօր որ պետք է մեր բանակի կողքին ներ, ունենք տարածքներ, որը որ բաց է, բանական, ասենք ինչ առումներով պետք էր տղեկի կողքին ընել այդ բաց ստիկները, որոնք այսօր չի պահվում, մեր տղաներով համալր էինք, միջև այսօր հենց հիմա մեր տղաները դիրքերում են, ասել հովազի տղաները, ու միշտ մենք շփվում ենք, ասենք կապը կա անմիջապես առաջնագծի հետ, միշտ մենք կանգնած ենք այնտեղ, ու իրանց գործելա ոչի մեր ոչինչ չի փոխվել, նույնն ենք թուրքնա, ինչքան էլ որ ուզմա բանակցություններ լինի, ինչքան էլ որ ուզմա պայմանագրեր գրվի ու ջնջվի, հա, խրամատի մեջ հանգարց մեր զինվորին տեսնում են, կրակում են, մատը խրամատից հանեցիր կդրելու են, այնպես որ այսօր մենք պետք է պատրաստ լինենք, չհավատանք թուրքի այս դիվանագիտությանը, հա, պատրաստ լինենք ամեն վարկյան, ամեն րոպե դիրքերում մարտական ձևով նստած, որ յուրաքանչյուր դիվերսիոն գործողություն, յուրաքանչյուր հարձակում արժանի հակահարված տանք, ոչ մի բան չի փոխվել, ուրեմն ասեմ, հայինիքը պաշտպանելու համար, հայինիքը պաշտպանելու համար մենք պետք է կարողանանք այնպիսի հասարակություն դասյակել, որը այսօրվա իրավիճակից ավելի լավ մատուցի ծառայությունը հայինիքին, ինչի համար այսօր գաղտնի չէ Ադրբեջանը ավելի ուժեղ է, քան Հայաստանը, գաղտնի չէ իր տեխնիկայով, հետևակը շատ է հայավ Ադրբեջանի դուր, ուժեղ մի ասա, ինքը ավել զենքու զինամթերքու քան պոտենցիալն ավելի մեծ է, բայց այդ պոտենցիալը մեզ այսօր չի կարա վտանգի, այսօր ինքը այնքան ուժեղ չի, որ մեզ վտանգի, մենք էլ կանգնած ենք այստեղ, բայց դա չի նշանակում այդ վիճակը մենք պետք է պահենք, պետք է մենք կարգի բերենք խրամատները, 150 կիլոմետրն ինչ է,
մենք ունենք եւ ավազ, եւ ցիմենտ, մենք այնպես պետք է սարքենք խրամատները, որ հայ զինվորին տեսնելը դառնա դժվարություն, այլ ոչ թե սպանելու։ Իսկ դրանից բացի կարելի է վարսկանների մի ամբողջ բրիգադա սարքել։ Վարսկանների 5000 մարդ կլի, 7000, ինչքան կբավականացնի այս զինվորներին խրամատներից հետ քաշենք, 18 տարեկաններին հետ քաշենք 1 կիլոմետր, 2 կիլոմետր, որոնք ամիջական կրակի տակ չգնեն։ Մենք ունենք այդ պոտենցիալը։ Չէ, բայց դու գիտես Հայաստանում գործազրկությունը ինչի հասել, որ մի պայմանագրային զինվորին մի քիչ գումարտած նրանք պարտավոր կպատրաստեն կամ պաշտպանել հայրենիքը։ Մենք պետք է պոտենցիալ սարքենք, մենք պետք է ռեզերվներ ունենանք, երկրորդ բրիգադ, երրորդ ռեզերվային բրիգադներ ձևավորենք, որ Աստված մի արասի, կրիպս սկսելու դեպքում այդ բրիգադները մի ժամվա ընթացքում կամ 3 ժամ հակրեն հակուսը պատրաստ զենքը ստանան ու պատրաստ լինել այնի։ Ավարտում ենք, այի, չեմ այս հարցը չի ուզում տալ, բայց չեմ կարող չտալ նաև։ Քաղաքագետների, դիվանագետների տալիս եմ։ Ձեզ էլ եմ ուզում տալ եւ լսել ձեր պատասխանը։ Տարբեր-տարբեր քննարկումներ կան հատկապես վերջին օրերի նորակարգ ընդված արտգործնախարարների հանդիպումներից հետո, հա, ժողովրդներին պատրաստում են խաղաղության, իսկ ինչ խաղաղություն առանց փոխզիջումների, իսկ ինչ է նշանակում փոխզիջում, բոլորս էլ քաջ հասկանում ենք, եթե փոխզիջում, ուրեմն Ադրբեջանը մի պահանջ ունի, հա, փոխզիջում ասելով տարածքների վերադարձ եւ այլն եւ այլն։ Ձեր պատկերացմամբ ինչպիսի լուծում եք տեսնում այսօր Արցախյան արձում, որն է տարբերակը, կան տարբերակ։ Փոխզիջում ասվածը ընդհանրապես, գիտեք, ասենք կրված տղերքի, այնա որ ինչ որ մի բան, եթե մենք զիջենք, եթե մի բան մենք զիջենք, իրենք ինչ են պարտավորվում դրա դիմաց։ Հիմա շրջանառվում է խաղաղություն տարածքի դիմաց, հա, որը որ անհասկանալի է։ Խի մենք այդքան արդեն վախեցած ենք, հա, որ ասում ենք, մեզ չկրակեք, ինչ եք ուզում, տանք, հա, այսօր արեք տանք գումատլուն, եկուս տանք մեղրին, մյուսօր մենակ չկրակեք, մեզ այս ինչ հոգեբանություն, այս ինչ քաժնազարի հոգեբանություն է իրոք։ Մենք հզոր ենք, մենք ուժեղ ենք, մենք զիջելու չունենք։ Այն ժամանակ 90-ականներին այս տարածքները մեր ազատագրման Վազգենն ասում էր՝ տղեք, այս տարածքը վերցնում ենք, վաղը որ հետները նստենք հարցեր, բան, պերեգավորների, ասենք ճանաչի Ղարաբաղը, տալիս ենք քեզ, էս արա, էս ենք անում, այսօր առանց պայմանի ընդհանրապես խաղաղության, հա, դիմաց փող զիջումը որն է, փող զիջում ես, հասկանում որ ինչ որ բան էլ իրանք պետք է անեն, չէ՞, իրանք դի ճանաչան, իրանք այսօր ասում են չեն ճանաչելու Ղարաբաղը, տվեք մեզ 5 շրջան, թե 7 շրջան, հետո նո նստենք, լավ, հավատացինք ձեզ, օրինակի համար չնաս չունենք մի սանտիմետր տալու, տվեցինք այս եղածը, դու եկաթեք 5 տարածքը վերցրեցիք, նստակ, ի՞նչ երաշխիք, որ վաղը չես խփելու նորից։ Քանի որ քանի անգամ, իսկ աշխարհում մի կառույց, մի ուժ, որը կտա այդ երաշխիքը, չկանման բան, ոնց այսօր դրա համար այսօր մեզ հզորանալը պետք, ստեղծել, այո, մենք կարող ենք այսօր գումարներ ներդնել, մեր հայ գիտնականները կարող են զենքեր ստեղծել, որ ոչ միայն Ադրբեջան, այլ թուրքն էլ սարսափի։ Մեզ են թելադրում, մենք ենք թելադրում, որն է լուծման տարբերակը։ Գիտեք ինչ կա, սահմանները ամրագրվում է հաղթանակով։ Ինչ ուզում ես արա, սահմանները ամրագրում են հաղթանակով, մենք հաղթել ենք, սահմանները մի ամրագրել ենք մեր հաղթանակը։ Հիմա ես հարց եմ տալիս ձեզ, գիտեք, մեր դիվանագետները պետք է բարձրացնեն մի թեզ առաջ քաշեն, իղբար սովետական միության ժամանակ, երբ որ ստեղծվեց Ադրբեջանը, չկա, չէ, Ադրբեջանը 20 թվականին ստեղծեց խորհրդային միություն, տվեցիք Արցախը իրեն, հիմա չկա, չէ, գույություն չունի, չէ, խորհրդային միությունը, ուրեմն գույություն չունի, արա, Ադրբեջանի ամբողջականություն գույություն չունի սահմանի, վերջը։ Ինչ եմ ուզում ասեմ, եթե աշխարհը սառը պատերազմ էր հայտարարել խորհրդային միության դեմ, ինչի՞ ավեր հայտարարել, չէր ընդունում, չէ, խորհրդային միություն, իսկ գծված սահմանները ինչի՞ ա ընդունում, ինչի՞ ա ընդունում Արցախ Ադրբեջանի կազմեջ, երբ խոսում ազգերի ներդրումի։ Բարի ղեզան, աշխարհի դարդը թողնենք, մեր անելիքը, մեր անելիքը, մեր լուծման մեր անելիքը, մեր անելիքը մերն է, ամրացնել ամեն ինչը, մաշով հասարակությունը կարգի բերել, այս ատելության մտնորդը ոչ չասնել, հայրին
այնպես անել, որ աշխարհի բոլոր հայերը զգան, որ Հայաստանը դա իրենց տունն է, սրբատեղին, ակրոպոլիսը, երբ հանկարծ ինքը փորձանքի մեջ լինի, չէ, Աֆրիկայում, նա կարող է իր երեխաներին բերի այստեղ, պահի բնակեցնի, իր տանը ապահով, ինքը կարող կելացումահով կռիվտա, ամեն մի հայ պետք է գիտակցի մի բան, որ ինքը պարտավոր է մի քար դնել հայերենի զարգացման համար, այդպիսի երկրի ստեղծելու դեպքում մեզանից ոչ մեկ ոչ բան չի կարա պահանջի, որովհետև Թուրքիան տվեց Կիպրոսը։ 100 տարի պահանջում ենք մեր հողերը, ով ատանիս։ Մենք ենք պահանջում։ Թողան դե Արևմտյան Հայաստանը։ Տվեք բանը, տվեք հողերը, Մուշը, Արդանը, տվեք հողերը բանակցելով հետ են բերում, թե նվաճում են։ Կարճ ավարտում ենք։ Հողերը նվաճում են։ Մենք նվաճել ենք Մուտալիբովի ժամանակ։ Արյան գնով ազատագրել ենք ու մի սանսի չունենք, որից են մեկի տալու։ Պարոնակ, շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Բարեկամներ, 24 TV-ի ուղիղ եթերում ենք, այսօր հունվար 28-ն է, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը այսօր դարձան 27 տարեկան, մեր ինչպես հաղորդման սկզբում նշեցի խաղաղության, անվտանգության, ազատության, ինքնիշխանության միակ ու հաստատուն երաշխավորը։ Բարեկամներ, շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար, այսօր զրուցում էի Արաբո ջոկատի հրամանատար Մամել Եղիազարյանի և Սևհովազ ջոկատի հրամանատար Ռուստամ Գասպարյանի հետ։ Կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։